Ներկայացնեմ տեսալսողական մեդիայի մասին օրենքի հոդված 34-ի կետ 3-ի պահանջը։ Կարգավորող պետական մարմնի անդամները հրապարակային ելույթներում պետք է ցուցաբերեն քաղաքական զսպվածություն։ Կարող են արդյոք քաղաքացիական պայմանագրի կողմից հրահի անդամի համար ներկայացված թեկնածուները զսպել իրենց և քաղաքական չեզոքություն ցուցաբերել, ինչպես որ օրենքն է պահանջում։ Խիստ կասկածում եմ։ Կասկածում եմ հաշվի առնելով նրանց հետագիծը։ Արթուր Մանուկյանն օրինակ իմ քայլը խմբակցությունից եղել է Երևանի ավականու անդամ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր։ Իսկ 2021 թվականի իր հարցազրույցներից մեկում հայտարարել է, որ հանդիսանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ։ Նաև նշել է, մեջբերում եմ, ես երբեք քաղաքականությունից դուրս չեմ եղել, նույնիսկ այն ժամանակ, երբ ակտիվ քաղաքականության մեջ չէի։ Հետևաբար, ինձ մոտ լեգիտիմ հարց է առաջանում. Քաղաքացիական պայմանագրին ներկայացրած այս թեկնածուն կարող է զսպել իրեն և քաղաքական չեզոքություն ցուցաբերել։ Խիստ կասկածում եմ։ Մեջբերեմ նաև, թե ինչ էր ասում ԿՊ-ի կողմից հրա անդամի համար ներկայացրած մյուս թեկնածուն՝ Հակոբ Հակոբյանը կամ նույն ինքը Հակոբ Մովսեսը։ 2018-ին նա հայտարարել է. «Ջատագովն եմ նոր իշխանությունների, պետք է լինել այս իշխանությունների կողքին, ամեն կերպ աջակցել, նպաստել, նույնիսկ թերությունների նկատմամբ բարյացակամ մոտեցում ունենալ»։ Իսկ 2019-ին ավելացրել է. «Այսօր շատ եմ բողոքում, որ երկրում անձի պաշտամունք է ձևավորվում. Ես դրա համար շատ ուրախ եմ, կարծում եմ, որ վերջապես այս ժողովուրդը գտել է մի լիդեր, մի առաջնորդ, որին սիրում է, դա վատ բան է, որ ասում են անձի պաշտամունք է առաջանում»։ Փաստորեն դուք գովաբանում եք անձի պաշտամունքը, կրապաշտությունը և նույնիսկ քարոզում եք դա։ Հետևաբար, ինձ մոտ կրկին լեգիտիմ հարց է առաջանում. «Պարոն Հակոբ Մովսես, դուք պաշտում եք Նիկոլ Փաշինյանին»։ Ներկայացնեմ տեսալսողական մեդիայի մասին օրենքով սահմանված այն երդումը, որը պետք է տան հրահի անդամները։ Երդվում եմ, որ պարտականություններս կկատարեմ անաչառ, առավելագույն բարեխղճությամբ և ազնվությամբ, կգործեմ հրապարակայնության, անկողնակալության և արդարության սկզբունքով, անկախ որևէ քաղաքական կամ տնտեսական շահից։ Եվ ուրեմն, կկարողանան այսպիսի հետագից ունեցող անձնավորությունները լինել անաչառ, բարեխիղճ, ազնիվ, գործել անկողմնակալ և զերծ մնալ քաղաքական շահից։ Խիստ կասկածում եմ։